Համագործակցության բոլոր ֆորմատներում մեր բարեկամության համագործակցության հիմքում դրած է կայուն խաղաղության եւ համագործակցության սկզբունք եւ դա բոլորին է վերաբերվում։ Ինչ վերաբերում է ձեր հարցին ինձ ուղված, ես ձեզ ասեմ, որ այո, դա ուղղակի նորից ցույց է դնում այն խորությունը բարբարոսության, որի հետ մենք հիմա առնչվում ենք, եւ սա առաջին անգամ չի, սա նորություն չի։ Սանորություն չի։ Եվ նորից ցույց է դնում, որ մենք ուղղակի պայքարում ենք գոյության համար մեր հայրենակիցները։ Եվ որևէ բան մեզ հետ չի պայմանավորվում։ Եվ նորից ես ուզում եմ խոնարհվել խորապես բոլոր այն խիզախների համար, որ հիմա կռվում են դրա համար։ Մեր գործը լինելու է, այո, միջազգային հանրությանը ամենախիստ ձևով ցույց դնելու խորությունը այս բարբարոսության, թե ինչի հետ մենք գործում ենք։ Դրա իրավական և քաղաքական մասերը, իհարկե, կարելի է արտահայտել տարբեր ձևերով, և իհարկե կուսումնասիրվի, իհարկե կպաստագրվի, և համապատասխան պրոցեդուրալ հարցերը կլուծվեն, բայց հարցը դրանում չի, հարցը խորապես հայությունն է, թե ինչ էապես, ինչ երևույթի հետ մենք գործում ենք, որտեղ ցանկացած քաղաքակիրթ ցիվիլիզացիոն նորմերը ենթարկվում են ուղղակի ճաճախ։ Սա էությունն է այս կոնֆլիկտին։